Փաստորեն Վաղոն իր միսիան չէր կատարել։ Չէ, կատարել է։ Թորգոմը պատրաստ է զենքերը վայր դնի, եթե քեզ տամ իրան։ Ռաֆ, ինձ որ տվիր Թորգոմին, հաջորդը դու ես։ Ես էլ գիտեմ։ Սարմիկը հիմա Թորգոմի մոտ է։ Ու եթե հանկարծ դա սկսեց այդ մարդկանց մոտ երգել, ես դիակ եմ։ Ես գլխանց էլ ասում եմ, որ էս սաղ Թորգոմի խաղերն է։ Այդ վիդեոն էլ սարքել են, որ են Սաքոյի ու իր անգերների վրից մեր ուշադրությունը շեղեն։ Հիմա այդ արդեն կարևոր չի։ Բա ի՞նչն է կարևոր։ Այս բարդ խնդիրը պարզ լուծում ունի։ Քանի այդ ջահելները սաղ են, Թորգոմը մեր արյունը պղտորելու է։ Հավասարումից հանում ենք դրանց ու սաղ հարցերը լուծվում է։ Դու Սարմիկի մասին մոռացար, Ռաֆ։ Սարմիկի հարցով զբաղվում են։ Այդ ջահելներին վերացնել է պետք։ Ես այդ հարցով զբաղվում եմ։ Դու լավ չես զբաղվում, եթե պրոբլեմը մինչև հիմա լուծված չի։ Դրանք ամեն ինչ դրել են սեղանին։ Ու կորցնելու բան չունեն։ Իսկ դու ունես։ Ես էլ ունեմ քո հետ միասին։ Ես քեզ հասկացա։ Դե որ հասկացար, ուրեմն գնա ու հարցին լուծում տուր։